Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է վեդեական աստղաբանությամբ հոկտեմբերի 14-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են և մեկնաբանությունների բաժնում, և նաև էկրանի վրա։ Հարգելի խոյեր, հիանալի օր է կարճ ճամփորդության համար, որի մասին դուք շատ երկար եք երազել։ Միայն շատ զգուշ եղեք վարելիս, ընդհանրապես ճանապարհին։ Բարենպաստ է ամեն նոր գործ սկսելու համար։ Սովորելու նաև նոր ծանոթության, աշխատանքի վայրում նույնպես մի փոքր զգուշ եղեք, որովհետև հնարավոր է խնդիրներ ստեղծեն մեկ այլ մարդիկ, մի քիչ ավելի հեղինակավոր գործիչները։ Ձեր համար բարենպաստ գույնը դա կապույտն է, իսկ ժամը պետք է ամեն ինչ պլանավորեք մինչև ժամը 15:00։ Տղամարդկանց համար այսօր բախտը ձեր կողքին կլինի, ինչ էլ որ պլանավորեք, այն կստացվի։ Ձեր բոլոր ծրագրերն ու երազանքները կիրականանան։ Եվ մի քիչ ուշադրություն դարձրեք նաև ձեր սիրելիներին։ Կանանց համար, եթե ինչ-որ մի բանից դժգոհ կլինեք, դա փորձեք չարտահայտվել։ Կարող եք վիրավորել ձեր մտերիմ մարդկանց։ Այն բաները արեք, ինչը որ ձեզ ուրախացնում է։ Սիրային հարցերում բավականին երջանիկ եք, ձեր հարաբերություններում ամեն ինչ ձեզ դուր է գալիս։ Բայց ամեն դեպքում ինչ-որ մեկը ձեզանից ոնց որ միայնակ զգա, անտեսված զգա։ Այսօր նաև կկարոտեք ձեր զուգընկերոջը, նաև իր խնամքը, իր սերը, խոսեք ձեր ընկերոջ հետ, զուգընկերոջ հետ իհարկե, և կիսվեք, թե ինչ եք զգում։ Եթե ինչ-որ մարդկանց մոտ էլ բարդ շրջան է, ապա դա շուտով կանցնի։ Աշխատանքային առումով այսօր ձեր ղեկավարը անմիջապես կհսկի ձեր աշխատանքը։ Եթե դուք վաճառքով եք զբաղվում, ապա կարծես թե ամեն ինչ չեք կարող հասցնել անել, եթե ինչ-որ մի բան անում եք, հետո եք վաճառում։ Լավ կլինի, որ կենտրոնանաք աշխատանքի վրա և ավարտեք այսօր։ Եթե ցանկանում եք ինչ-որ մի տեղ ներդրումներ կատարել, ապա այսօր լավ ժամանակ է։ Նաև բարենպաստ օր է գործնական կապերի համար, ապագայում դա կարող է ձեզ ֆինանսական օգուտներ բերել։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձեք, որպեսզի մրսածություններ չառաջանա նաև տաքություն, ջերմություն։ Հարգելի ցուլեր, ձեր զարգացման մեջ կատարած ձեր բոլոր ներդրումները այսօր իրենց արդյունքները կտան։ Վերջապես կունենաք ձեռքբերումներ, ճանաչում և նաև ֆինանսապես ավելի կայուն վիճակ։ Ովքեր որ ստեղծագործական մասնագիտություններ ունեն, ապա ձեզ համար օրը շատ հաջողակ կլինի։ Լսեք այսօր ամեն դեպքում ձեր ներքին ձայնին։ Այսօր կգնահատեք այն ամենաչնչին նաև փոքր երջանիկ պահերային, ինչ որ դուք կունենաք, չգիտեմ, ինչ որ սիրելիի հետ ժամանակ անցկացնելը, նվեր տանալը, նվեր ստանալը, այդ փոքր անգամ դետալների վրա շատ կուրախանաք։ Այսօրվա ձեր հաջողակ ժամը դա 15:00-ից մինչև 17:00-ն է և կարող եք հագնել վարդագույն երանգ կամ ինչ-որ դետալ պահել ձեզ մոտ։ Տղամարդկանց համար հիանալի օր է, որպեսզի ծրագրեր կազմեք։ Միտքը ձեր պայծառ կլինի և ամեն ինչ կկարողանաք հստակ ձևակերպել, կազմել։ Աշխատանքում ոմանք առաջ խաղացման հնարավորություններ կունենան։ Կանանց համար, եթե վաղուց ինչ-որ մեկի հանդեպ ոխ էիք պահում, ապա այսօր պետք է բոլորին ներեք։ Եվ կտեսնեք, թե որքան լավ ձեզ կզգաք։ Ձեր կյանքում այսօր ագրեսիան պետք է տեղի չունենա։ Տեղ չունեն, այսինքն։ Եղեք ավելի հանգիստ, մի ճնշեք ուրիշներին։ Սիրային հարցերում մի կողմ թողեք ձեր բոլոր պարտականությունները և պարզապես գնացեք ձեր սիրելիի հետ հանդիպման։ Ճիշտ է, ցուլերը այդպես չեն կտրվում իրենց գործից, բայց այսօր բացառություն արեք և գնացեք և ձեր կյանքը դասավորեք։ Այնպես արեք, որպեսզի խանդը այսօր տեղի չունենա ձեր կյանքում։ Միգուցե պետք է հասկանաք, ինչումն է խնդիրը, այդ արմատը, և լուծեք դա, թե ինչու է ձեզ մոտ խանդ առաջանում, կամ առհասարակ դիմացինի մոտ ինչու է խանդ առաջանում։ Խոստումներ մի տվեք, որովհետև հնարավոր է, որ դրանցից ոմանք չկարողանաք կատարել։ Աշխատանքի հետ կապված կզգաք, որ այսինքն պետք է պայքարեք ձեր աշխատանքի համար և պայքարում եք, որ ձեր տնորենը տեսնի, թե դուք ինչպես եք լավ աշխատում, հա, պայքարում եք դրան, որ ձեր տնորենի աչքին բարձրանաք, կանեք լավագույնը։ Եվ նոր մարդկանց հետ շփվելուց բավականին զգուշ եղեք։ Եվ առաջին հանդիպման այդպես չպետք է միանգամից վստահեք նրանց։
Բիզնեսում հնարավոր է մի փոքր անհաջողություններ եւ բայց մի հուսահատվեք։ Դա շատ շուտով կանցնի։ Դա ընդամենը 1 օր է կամ լավագույն դեպքում 2 օր։ Առողջության հետ կապված ովքեր որ հիվանդ են, այն էլ հիպերտոնիկ, ապա շատ զգուշ եղեք, որովհետեւ կարող է մի փոքր սրվել։ Նաև մտածեք ձեր քաշի մասին, որովհետև քանի դեռ Յուպիտերը ցուրտ նշանում է, դուք հնարավոր է գիրանաք։ Հարգելի եկորյակներ, կատարյալ օր է կյանքը փոխելու համար, բայց միայն դեպի լավը։ Նաև մի մոռացեք սպորտի մասին, պարբերաբար պետք է դուք մարզվեք։ Ոչ մի գործում հապճեպ մի արագ մի գործեք, արագ մի որոշում կայացրեք, որ պետք է հենց միանգամից անեք այդ գործը։ Որոշ մտահոգություններ ունեք ամենայն դեպս, որը որ ձեզ կարող է մի փոքր վրթովեցնել, եւ անպայման հետևեք ձեր խոսքին, թե ինչ եք ասում առհասարակ։ Եվ ձեզ համար հաջողագույնը դա վարդագույնն է, եւ ժամը 16:00-ից մինչեւ 18:00։ Տղամարդկանց համար բավականին շատ էներգիա կունենաք։ Պետք է դա խաղաղ բաների վրա օգտագործեք, բարի բաների վրա, եթե ոչ, ապա դա կարող կործանարար լինել։ Եթե զգում եք, որ էներգիան շատ է, ապա զբաղվեք սպորտով, այնտեղ հանեք ձեր էներգիան։ Որոշ նոր հնարավորություններ կգան ձեր կյանք, բաց մի թողեք։ Կանանց համար, եթե մի քիչ էլ համբերեք, ապա ձեր ջանքերի համար կպարգևատրվեք։ Շատ բանի կարող եք հասնել դուք։ Գլխավորը միայն մի դադարեք աշխատել։ Կարող եք ինչ-որ նոր բան սկսել այսօր։ Նաև մի մոռացեք հին ընկերների մասին, ովքեր որ կարող են ձեր աջակցության կարիք ունենալ։ Օգնելով նրանց, դիեզերքը ձեզ կվերադարձնի հարյուրապատիկ։ Սիրային հարցերում բարենպաստ օր է։ Կարող եք ակտիվ լինել, կարող եք շփվել, գնալ, հանդիպել։ Աշխատանքային առումով հնարավոր են քննադատություններ գրասենյակում։ Լսեք, ինչ որ ասում են, ընդունեք այն, նույնիսկ եթե համաձայն չեք։ Փորձեք այսօր մեծ գնումներ չանել, նաև ներդրումներ փորձեք չանել, այն էլ ռիսկային։ Եթե փոքր գումար եք դնելու, դա ուրիշ է։ Առողջության հետ կապված, եթե վերջերս հոդաց հավեր ունեք, ապա այն կարող եք զգալ, որ թեթևացել է։ Կարող եք թեթև մարզանքներ անեք, բայց ոչ շատ ծանր։ Հարգելի խեցգետիններ, ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Մի օգտագործեք ալկոհոլ եւ մի կողմ դրեք այն ամեն ինչ, որ վտանգավոր է։ Կարող եք սպորտով զբաղվել, գնացեք լողավազան, եւ լուսնի դիրքից կարող եք ինչ-որ շփոթված լինել, կարող եք նաեւ դժգոհ լինել, որից որ կարող է զայրույթ առաջանալ եւ այդպես հուզական պորտկումներ ունենանք։ Ձեր այսօրվա հաջողագույնը դա դեղինն է, կարող եք գրել, եւ ժամը 14:30-ից մինչեւ 16:00։ Տղամարդկանց համար հաջողակ օր է, որպիսի լուծեք այնպիսի հարցերը, ինչպիսին են, որ իրավական հարցերը, արտաքին խնդիրները, ինչ-որ նոր կրթության հետ կապված հարցերը, գիտելիքներ ձեռք բերելու, նաև ուսուցման հետ կապված բոլոր հարցերի համար։ Եթե ձեր մտերիմների հետ խնդիրներ կային, ապա այդ ամենը կլուծվի։ Ցանկացած դուռ այսօր ձեզ համար բաց կլինի։ Միայն առաջարժվեք։ Կանանց համար օրը կարող է լարված լինել, եւ այդ սուր գործիքներից եւ այլն այդ ամեն ինչից հեռու մնացեք։ Եվ հետաձգեք մանր մուներ խնդիրների լուծումը եւ աշխատեք ոչ մի բան չսկսել այսօր։ Սիրային հարցերում կարող եք ձեր սիրելիի հետ շատ լուրջ զրույց ունենալ։ Պետք է լուծեք բոլոր մանր մուներ խնդիրները։ Իսկ եթե միայնակ եք, հնարավոր են նոր ճանաչություններ, բայց պետք է ուղղակի տանից դուրս գաք, շփվեք։ Հիանալի ժամանակ է ամուսնության համար, համատեղ կյանք սկսելու համար եւ նոր հարաբերությունների համար։ Եվ մի հրաժարվեք դիմացիններին օգնել։ Ոմանք կզգան, որ իրեն զուգընկեր ուղղակի իրենց թեթև է վերաբերվում, այնպես մակերեսային է ձեր հարաբերությունները։ Աշխատանքային հարցերում, եթե դուք շատ եք աշխատում եւ ժամերով ավելի շատ, քան մյուսները, ապա այնպես արեք, որ ձեր տնօրենը իմանա դրա մասին եւ գնահատի ձեր այդ աշխատանքը։ Ֆինանսական հարցերում ամեն ինչ կայուն է ձեզ մոտ։ Մոտ ապագայում արդեն մեծ գումարներ կարող եք ունենալ։ Հնարավոր են եկամուտներ ունենալ գործուղումից, որոնք որ կարող եք պլանավորել այսօր։ Եթե ձեզ ինչ-որ ռիսկային առաջարկներ կանեն, հա, պետք է ռիսկի դիմեք, ապա մի քիչ լավ մտածեք։ Մեծ է խարդախության այդ վտանգը։
Առողջության հետ կապված, ովքեր որ խնդիրներ էին ունեցել կոճերի կամ հոդերի հետ կապված, ապա այսօր կզգաք, որ ամեն ինչ թեթևանում է։ Կկարողանաք կրկին նորմալ քայլել։ Հարգելի առյուծներ, ուշադիր եղեք ձեր շրջապատին, որովհետև ավելի լավ է հավատակ ձեր ինտուիցիային, քան իրենց, որովհետև ձեր ինտուիցիան չի խապի, քան իրենք։ Բոլորին մի վստահեք, որովհետև դա վաճառություն կարող լինել։ Կարող եք այսօր հանգստանալ մի քիչ, հանգիստ օրենքը ընդհանուր առմամբ ձեզ համար։ Կարող եք հանգստանալ նաև տանը։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Տղամարդկանց համար ուշադիր եղեք ձեր հայտարարություններին, որովհետև կարող եք օտարեցնել ձեր մտերիմ մարդկանց ձեզանից։ Շատ մի պահանջեք ուրիշներից։ Դա կարող է կոնֆլիկտ առաջացնել։ Ոմանք կարող է շատ խանդի տեսարաններ ստեղծեն։ Թույլ մի տվեք, որ նա մտնի ձեր կյանք։ Երկու մարդկանց շփումը դեռ դա չի նշանակում, որ դավաճանություն է։ Կանանց համար բարենպաստորեն նոր և կարևոր գործեր սկսելու համար։ Աշխատանքի հարցում մի փոքր կարող են խոչընդոտներ լինել։ Ձեր կատարած աշխատանքների դիմաց չեք ստանում շնորհակալություն, ոչ էլ գովասանքի խոսքեր, դա ձեզ մի փոքր նեղում։ Սիրային հարցերում, եթե երկար ժամանակ է պլանավորում եք, որպեսի հղիանայք, ապա այսօր ամենաբարենպաստ օրն է։ Օրը հարմար է նաև ամուսնության համար, համատեղ կյանք սկսելու համար, նոր ռոմանտիկ ծանոթությունների և հանդիպումների համար։ Ովքեր որ շփվում են, քիչ-քիչ ոնց որ ձեզ մոտ նոր էտապներ կարող են անցնել։ Աշխատանքի հետ կապված, կարծես է ձեր աշխատանքի վայրում էլեկտրոնային սարքավորումների հետ կապված մշտական խնդիրներ են առաջանում։ Ուշադիր եղեք ձեր տվյալների հետ կապված, եթե ներսում հա ինչ-որ տվյալներ ունեք պահպանած։ Ուղղակի այնպես արեք, որ գան և վերանորոգեն։ Ոմանք նոր ծանոթություններ կունենան իրենց աշխատանքի հետ կապված։ Կարող եք կարճ գործողումների գնալ, հենց այդ գործողումները ձեզ շատ կարևոր մարդկանց հետ կարող են ծանոթացնել։ Եվ այդպես մեծ գնումների կարիք չկա, որ անեք։ Աշխատանքային հարցերում, եթե դուք փնտրում եք ինչ-որ աշխատանքի հետ կապված անշարժ գույք, օրինակ օֆիսի տարածք կամ որևիցե մի բան, հնարավոր է, որ այսօր խոչընդոտների հանդիպեք։ Ժամանակավոր հետաձգեք ձեր որոշումը։ Սպասեք ավելի ճիշտ ժամանակին, դու կարող ես գումար կորցնել այդպես։ Ովքեր որ ոտքերի կամ հոդերի ցավեր ունեք, ապա ամեն ինչ կանցնի այսօր։ Բայց եթե ոմանց մոտ դեռ շարունակվում է, ապա դիմեք բժշկին։ Հարգելի կույսեր, բարենպաստ օր է, որպեսզի կարևոր հարցեր լուծեք։ Սովորեք այսօր ինչ-որ նոր բան, կատալոգործեք ձեր հմտությունները։ Նաև եթե արտասահման մեկնելու հետ կապված հարցեր կային, այդ հարցերն էլ լուծեք։ Անձնական հարաբերություններում նույնպես ամեն ինչ նորմալ է։ Եթե անշարժ գույք եք տալիս վարձով կամ վաճառքով եք զբաղված, ապա անշարժ գույքի հետ կապված կարող են արժեքները բարձրանալ։ Դա ձեզ օգուտ է, եթե դուք այդ գործով եք զբաղվում։ Ձեր այսօրվա բարենպաստ գույնը դա կարմիրն է, իսկ ժամը առավոտվա 9-ից մինչև 10-ը։ Տղամարդկանց համար բարենպաստ օր է նոր բիզնես սկսելու համար, մի վախեցեք նաև մրցակցությունից։ Ձեր բախտը ձեր կողքին է։ Բայց սիրային հարցերում ընտանիքում կարող են մի փոքր փոփոխություններ լինել։ Եղեք ավելի ուշադիր ձեր սիրելիների նկատմամբ։ Կանանց համար այսօր ստիպված կլինեք ինչ-որ կարևոր որոշում կայացնել, կատարել կարևոր գործ։ Կարող եք ընտրել ուսումնասիրության ոլորտը, որոնցով իսկապես հետաքրքրված եք։ Ոմանք նաև կցանկանան սովորել, այսօր պետք է սովորեք և մասնագիտությունն եք ընտրում։ Անձնական կյանքում ամեն ինչ հանգիստ է, փոփոխություններ մի սպասեք, պարզապես վայելեք։ Սիրային հարաբերություններում, ովքեր որ այդպես տարիների կուտակված խնդիրներ ունեք, ապա այսօր պետք է դրանք շատ արագ լուծեք։ Այդքան էլ բարենպաստ օր չէ նոր հարաբերություններ սկսելու համար։ Եվ մի մոռացեք ձեր սիրելին մի ինչ-որ քաղցր բան գրել։ Ֆինանսական հարցերում մի կասկածեք ոչ մի հարցում ձեր վրա, և ամեն ինչ ինչ-որ գործողություններից առաջ պարտադիր նախապատրաստվեք։ Եթե ինչ-որ նախագիծ եք սկսեք, կարծես է դա դանդաղ է ընթանում, քան որ դուք սպասում եք։ Մի անհանգստացեք, ոչ էլ հիասթափվեք, որովհետև որոշ ժամանակ հետո այդ ամեն ինչը կկարգավորվի, այդ դանդաղումից հետո ամեն ինչը նորմալ կլինի։ Եթե կցանկանաք ինչ-որ խոշոր ներդրումներ կատարել, ապա ուրեմն խոսեք փորձագետի հետ։
Այսօր խուսափեք, զգուշացեք նաև ծնկի կամ կոճի վնասվածքից։ Նաև հոդերի խնդիր կարող է լինել։ Զբաղվեք սպորտով, բայց մի ծանրաբեռնեք։ Մարզվելուց հետո ձեզ արդեն թեթև կզգաք։ Հարգելի կշարքներ, այսօր վճռական պետք է գործեք ամեն հարցում։ Դժվարություններ կարող են առաջանալ գործնական հարաբերություններում։ Բարենպաստորեն նաև մեծ գնումներ կատարելու համար։ Լավ օր է լուրջ աշխատանքի մեջ ներգրավվելու համար։ Ձեր հաջողակ օրը այսօրվա բաց վարդագույնն է, իսկ ժամը մինչև 15:00 պլանավորեք որևիցե գործեր։ Տղամարդկանց համար այսօր պետք չէ մարդկանց վստահել։ Իրենց կարող են լինել նաև իրենց մեջ դավաճաններ։ Բավականի շատ բամբասանքներ կարող են լինել ձեր շուրջը։ Դուք լուր եղեք, ավելի լավ է։ Ամեն ինչ ձեր կողմից է, հա, բախտը ձեր կողմից է եւ ամեն ինչ ձեր կողմ կավարտվի։ Կանանց համար բարենպաստ օր է։ Եթե ֆինանսական խնդիրներ ունեիք, ապա դա արդեն լավանում է։ Կարող եք գտնել նոր եկամտի աղբյուր, բիզնես գործընկեր, նաև հովանավոր։ Սիրային հարցերում ինչ-որ ռիսկի մի դիմեք ցանկացած հարաբերություններում։ Ցանկացած չմտածված գործողություն կարող է բերել վեճ։ Ուշադիր եղեք ձեր զուգընկերոջ հանդեպ։ Մի վստահեք մարդկանց, ում չեք ճանաչում, եւ հույս մի դրեք ուրիշների վրա։ Համենայն դեպս բավականին երջանիկ կլինեք այսօր ձեր զուգընկերոջ հետ, ովքեր էլ որ նոր են ծանոթացել, ովքեր որ ընտանիք են։ Եվ որքան դուք եք անում իր համար, նա էլ նույնը կցանկանա վերադարձնել ձեզ, եւ հենց այս ընթացքը ձեր հարաբերությունները ավելի կուժեղացնեն։ Ֆինանսական առումով ամեն ինչ կայուն է, ամեն ինչ հանգիստ է։ Որոշ ժամանակ անց հնարավոր է շահույթներ ստանաք, բայց ոչ այսօր։ Դա երևի մեծ գումար կլինի։ Եթե երկար ժամանակով գործողումներ եք ուզում գնալ, ծրագրում եք դա, ապա դա կարող է ձեզ նաև նոր եկամուտներ բերել։ Ովքեր որ աշխատում են, ոչ թե բիզնես ունեք, այլ հնարավոր է մոտենաք տնօրենին և խոսեք աշխատավարձի բարձրացման նաև առաջխաղացման հարցում։ Երևի թե հետաձգեք, որովհետև արդյունքները չեն գոհացնի ձեզ։ Առողջության հետ կապված ինչ-որ հոդացավեր կարող են առաջանալ, որը որ նախկինում ձեզ մոտ գոյություն չուներ։ Թեթև վարժություններ արեք, որ կարող է անցնել այդպես։ Կարիճների համար հիանալի օր է մաքրության և իրերը կարգի բերելու համար։ Եվ ինչ կողքից գործերել ունեք, ապա այդ ամենը կավարտեք։ Օրը հիանալի կանցնի ձեզ համար։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա և բարենպաստ գույնը դա կապույտն է, իսկ ժամը 17:00-ից մինչև 18:30։ Տղամարդկանց համար, եթե ցանկանում եք փոխել ձեր գործունեության ոլորտը և նոր մասնագիտություն ձեռք բերեք, ապա ճիշտ օրն է այսօր։ Նաև կարող եք խորհուրդ հարցնել ձեր սիրելիներից։ Շատ հեշտությամբ կարող եք իրականացնել ձեր բոլոր ցանկությունները և երազանքները։ Ոմանք նաև կարող է հովանավորներ գտնեն, ովքեր որ կօգնեն ֆինանսական հարցերում։ Կանանց համար գնահատեք այն մարդկանց, ձեր ընկերներին, սիրելիներին, ովքեր որ ձեզ օգնում են, դե հաճախ են օգնում։ Հնարավոր են ինչ-որ փոքր դժվարություններ, որոնք որ չկարողanak գլուխանել։ Ձեզ վստահում են, գնահատում են, սիրում են, հարգում են որպես մարդ։ Եթե մի փոքր համառ լինեք, ապա գլուցակ բոլոր խնդիրները եւ գոհ կլինեք։ Սիրային հարցերում ուշադիր եղեք, որպեսզի կոնֆլիկտներ չծագեն ձեր երկուսի միջև ձեր եւ ձեր սիրելին։ Դուք ինքներդ կարող եք խուսափել դրանից։ Լսեք ձեր սիրելիների կարծիքները։ Դա է հենց ձեր ամուր սիրային հարաբերությունների գաղտնիքը եւ նաեւ եղեք ճկուն։ Եվ ինչ որ մի փոքր զիջումների գնացեք։ Ոմանց կթնվա, որ իրենց հարաբերությունը կարծես ձանձրալի են դարձել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով կարծես թե միշտ վիճակախաղի տոմս եք գնում, որպեսի շահեք։ Բայց հենց այսօր կարող եք շահել։ Ովքեր որ աշխատում են, հնարավոր աշխատանքի վայրում որոշ խնդիրներ լինեն, որոնք որ չկարողanak լուծել։ Ուղղակի ի վիճակի չլինեք։ Միայն համբերատար եղեք։ Եթե ցանկանում եք գնումներ կատարել աշարժ գույք, հողատարածք, ապա հիանալի այսօր։ Եվ ովքեր էլ որ փնտրում էին, ապա այսօր կարող եք գտնել։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք ձեր հոդերին։ Չնչին վարժություններ արեք, նաև կարող եք յոգայով զբաղվել։ Հարգելի աղեղնավորներ, այսօր այդքան էլ բարենպաստ չէ, ինչ որ գործերի համար կարող են այնպես չընթանալ, ինչպես որ դուք եք ուզում։
Եվ ուշադիր եղեք կոնֆլիկտներից, նաև աշխատանքում, աշխատանքի վայրում, նաև տանը։ Եկ կարծես կենցաղային ուղղակի փոքր լուծվող հարցեր են, որոնք որ առաջացնում են թյուրիմացություններ։ Այսօրվա ձեր հաջողակի երանգը դա դեղինն է, իսկ ժամը 15-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար գնացեք փող զիջումների, ձեր սիրելիների հետ կապված հարցերում, ձեր ընկերների հետ կապված հարցերում, որովհետև եթե այդպես չլինի, կարող եք օտարացնել ձեզ իրենցից։ Հարկավոր չէ նաև ավելորդ պահանջներ ներկայացնել ուրիշներին, դա կարող է հանգեցնել վեճի։ Եվ փորձեք զսպել ձեր խանդը։ Եթե ինչ-որ ուշադրություն են գրավել ձեր սիրելին կամ եւ այլն, պետք չէ մտածել, որ դա դավաճանություն է։ Վստահեք ձեր սիրելին։ Կանանց համար ուշադիր եղեք խաբեություններից։ Շատ հարցերում եղեք անտարբեր։ Հիանալի օր է, սպորտի համար։ Ոման կարող է սառնություն զգաք ձեր զուգընկերոջ կողմից։ Սիրային հարցերում հանգիստ եղեք ամեն հարցում, եթե կոնֆլիկտը լինի, շատ արագ դա կլուծվի։ Եթե սովոր եք ամեն օր բողոքներ ներկայացնել ձեր սիրելին, ապա դա կարող է մշտապես տրամադրության անկում լինել և ձեր, և ձեր սիրելին։ Նաև այդպես հարաբերությունները կարող են քայքայվել։ Թեկուզ եթե բողոքները ներկայացնում են ոչ թե իր հանդեպ, այլ առհասարակ բողոքում եք ամեն ինչից։ Ֆինանսական հարցերում եղեք շատ վճռական։ Եթե ինչ-որ գործ եք սկսել, ապա շատ հեշտությամբ կարող եք ավարտին հասցնել։ Եթե ավարտեք, գումար կստանաք դրա դիմաց։ Նաև ռիսկի մի դիմեք ինչ-որ միտեղ ներդրումներ անելու համար։ Եթե ամենօրվա ներդրումներ են ստանդարտ, ոնց որ մշտական է, դա նորմալ է։ Իսկ նորը, որ ինչ-որ միտեղ նորը պետք է դնեք, դա ռիսկային է։ Պահպանեք նաև ձեր կարծիքը ձեր աշխատանքի վայրում, և տնօրենի առջև, և նաև ձեր կոլեկտիվի։ Եղեք վստահ, որ դուք եք ճիշտ։ Ոմանք կարող է անշարժ գույք եք գնել, և հիմա արդեն գործարքը պետք է ավարտեք։ Ինչ-որ ավարտելուց ուշադիր եղեք, որ ճիշտ փորձագետի օգնությանն եք դիմել։ Եվ եթե այդպես բիզնես եք անում, գնում եւ վաճառում եք, ապա դա հանկարծակի շահույթ կբերի ձեզ։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ձեր հոդերին։ Դե ցավերը այսօր կանցնեն, ուղղակի ուշադիր եղեք։ Հարգելի այդ եղջյուրներ, հիանալի օր է հանգստանալու եւ կուտակված հոգնածությունից ազատվելու համար։ Կարող եք ինչ-որ գլուխկոտրուկներ լուծել, մի խոսքով ինչ-որ մտավոր գործով, ոչ թե ֆիզիկապես, հա, ֆիզիկապես հանգստացեք։ Այսօրվա հանգիստը ոնց որ հաջորդ օրվա ձեր լավ կենսունակության բանալին է։ Կզգաք այսօր ձեր զուգընկերոջ ջերմությունը ձեր հանդեպ։ Միայնակների համար կարող եք հանդիպել այսօր ձեր սիրուն։ Խուսափեք այսօր կապույտ երանգից, դա անբարենպաստ գույն է ձեզ համար, և ժամը 11-ից մինչև 12:00։ Տղամարդկանց համար հիանալի օր է սպորտի համար, թիմային սպորտ ավելի լավ, ինչ որ բասկետբոլ և այլն։ Հիանալի օր է նաև նոր բիզնես սկսելու, աշխատանքի բնույթը փոխելու համար նաև։ Ձեզ կօգնեն ձեր հին ընկերները։ Ոմանք անսպասելի լուր կարող են ստանալ։ Եվ ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Կանանց համար օրը նվիրեք ձեր երկրորդ կեսին, երեխաներին, ձեր ընտանիքին։ Հնարավոր են անսպասելի ծախսեր։ Երեկոյան ոչ ինչ-որ ստանդարտ զբաղմունքով զբաղվեք, նաև անակնկալ մատուցեք ձեր սիրելին։ Սիրային հարցերում, ովքեր որ ում հարաբերություններ, այսինքն եթե անառողջ էին, այսօր կցանկանաք այն դադարեցնել, որոնք որ անարդյունավետ էին, անիրագործելի, ինչ որ զգում եք, որ անիմաստ շփվում եք, էլ հավես չեք ունենա լսելու այդ կեղծիքը, կեղծ խոսքերը, կեղծ խոստումները, անցեք ձեր կյանքի հաջորդ փուլ։ Ինչ էլ որ լինի, առավոտյան է լինելու, թե կուս ընտանեկան զույգերին, ինչ որ եթե խնդիրներ էլ առաջանան, երեկոյան ամեն ինչ արդեն նորմալ է։ Ինչպես որ ասում են, կիրակի է, ամբողջ օր իրար դեմք եք նայելու, այս մի մոռացեք, որ նաև խավարման օրն է։ Աշխատանքային հարցերում հնարավոր են խնդիրներ, իհարկե, ովքեր որ աշխատում են։ Ակտիվ եղեք, որ ձեր գործողություններում մի ծուլացեք ոչ մի հարցում։ Այսօր կարող եք, որ ինչ-որ անշարժ գույք գնել, հողատարածք, նաև ինչ-որ շենք։ Բարենպաստ է ֆինանսական գործարքների պայմանագրեր կնքելու հետ կապված, անշարժ գույքի նաև վերանորոգման հետ կապված հարցերի շուրջ։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձեք ձեր մեջքի ցավին, նաև այդ մասերի հոդերին։ Մի ծանրաբեռնեք ձեզ։
Հարգելի ջրհոսներ, այսօր խուսափեք բոլոր տեսակի ծովային ճանապարհորդություններից։ Ստուգեք ամբողջ շնորհությունները, որոնք որ կստանաք, նաև հաղորդագրությունները։ Եվ մի քննադատեք ձեր սիրելիներին, զսպեք ձեր էմոցիաները։ Այսօր բավականին եռանդով լեցուն կլինեք, դրական կմտածեք ամեն ինչում։ Եվ այդպիսով շատ խնդիրներ հեշտությամբ կլուծեք։ Ձեզ համար այսօր կարևոր գույն և ժամ գոյություն չունի։ Տղամարդկանց համար շփվեք, ամրապնդեք ձեր սոցիալական կապերը և դիրքերը հասարակության մեջ։ Ձեզ համար նոր հնարավորություններ կբացվեն, որոնք դուք չեիք էլ սպասում։ Կհանդիպեք այսօր մի մարդու, ով որ կդառնա ձեր կյանքի կարևոր մասը։ Բաց մի թողեք այս ճակատագրական հանդիպումը։ Կանանց համար ինչ-որ հաճելի բաներ արեք, զբոսնեք մաքուրոթում, բար գնացեք, ֆիլմ գնացեք նայելու, կիրակի։ Դա կարող եք անել ձեր սիրելիների հետ, ձեր մտերիմների, ծանոթների հետ։ Մի գուցե ճակատագրական հանդիպում ունենաք, ծանոթություն, որը կարող է վերածվել ռոմանտիկ հարաբերությունների։ Հիանալի օրը կյանքի պլաններ կազմելու համար։ Նպատակներ դրեք ձեր առջև և ամեն ինչ կստացվի։ Սիրային հարցերում ամեն ինչում հանգիստ վերաբերվեք, երեկոյան հանգիստ անցկացրեք ձեր տանը խաղաղ միջավայրում և թույլ մի տվեք ուրիշներին մտնել ձեր անձնական տարածք, որովհետև իր մտադրությունները այդքան էլ լավը չեն։ Ֆինանսական հարցերում ընդլայնվեք ձեր մասնագիտական գործունեությամբ, գոնե նույն ինչ որ կարող է գնաք թեկուզ արտերկրում, որևիցե գիտելիքներ ձեռք բերեք։ Հնարավոր է, որ պետք է ինչ-որ ֆինանսներ փոխանցեք գործարքների համար, դա համար ոնց որ ճիշտ ժամանակում արեք այդ փոխանցումը։ Ոմանք նաև ստիպված կլինեն մեծ գումար ծախսել, դա անհրաժեշտություն է, որն էլ որ արագ շահույթ կբերի ձեզ։ Ձեր աշխատավայրում կարծես թե ինչ-որ բաներ փոխվում են և դուք դժվարանում եք հարմարվել դրան։ Ոմանք նաև ցանկանում են լքել իրենց աշխատանքի վայրը։ Դա դեռ ոնց որ պահեք ձեր ներսում, դեռևս մի բարձրաձայն եք, որ ուզում եք դուրս գալ, հնարավոր են ավելի վատ իրավիճակներ լինեն այդ ժամանակ դուրս գաք։ Ոմանք կարող են շուտով անշարժ գույք գնել, ոմանք էլ տան գույք նաև։ Ոմանք կարող է ինչ-որ մեկին գտնեք, համատեղ անշարժ գույքում ներդրումներ անեք, այսինքն այդ գնեք այդ բնականը, թե գնեք վաճառեք, գնեք այդպես կամ վարձույթով տաք։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք ձեր հոդացավերին, հնարավոր են, որ այսօր ի հայտ գան, հավանաբար պետք է անհապաղ բուժեք և ոչ մի ծանր իրեր մի վերցրեք։ Հարգելի ձկներ, այսօր հիանալի օր է ձեզ համար, մի մոռացեք նաև հոգնանալ ձեր առողջության մասին, մարզվեք, զբոսնեք։ Աշխատանքում նոր հնարավորություններ կառաջանան, փորձեք դրանք առավելագույնս օգտագործել, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Եվ նայեք, թե ում եք վստահում, բոլորին մի վստահեք։ Ոմանք կախվածություն ունեն, որ չափի չատ եք հավատում մարդկանց։ Եվ թույլ մի տվեք ուրիշներին որոշումներ կայացնել ձեր փոխարեն։ Այսօր կարող եք գրել բաց կապույտ երանգը և կարևոր ձեզ համար բախտավոր բարենպաստ ժամը, դա 16:30-ից մինչև 18:15 րոպեն է։ Տղամարդկանց համար դուք գոհ եք ձեր կյանքից, ունեք այն, ինչ որ սպասում էիք կյանքից։ Կկարողանաք հեշտությամբ լուծել բոլոր հանձնարարված առաջադրանքները։ Կանանց համար ժամանակ կունենաք տարբեր առաջարկներ կատարելու համար, նաև բարենպաստ օրը տունը մաքրելու համար, ընդհանուր մաքրման համար։ Այն, ինչ որ ավելորդ կուտակել եք, այժմ դուրս նետելու ժամանակն է։ Հիանալի օր է հոգևոր պրակտիկայի համար։ Սիրային հարցերում թույլ մի տվեք, որ անծանոթ մարդիկ մտնեն ձեր կյանք, որովհետև բացասաբար կանդրադառնան ձեր անձնական կյանքի վրա։ Եթե հնարավոր է, ձեր շփումները սահմանափակեք ձեր սիրելիի հետ, այսօր այդքան էլ բարինպաստ օր չէ։ Դե իհարկե նոր շփումների մասին է խոսքը։ Եվ մի փորձեք փոխել ձեր այդ հարաբերությունների վիճակը, ժամանակի ընթացքում ամեն ինչ կլավանա։ Խնայեք պարզապես ձեր ուժերն ու նյարդերը։ Ոնց որ կյանքի տարբեր մասերում այդպես ամեն տեղ պետք է լինեք, մեկ ենտեղ, մեկ ենտեղ, մեկ ենտեղ։ Աշխատանքի հետ կապված հիանալի օր է փաստաթղթերի հետ աշխատելու համար։ Վերանայեք ձեր աշխատանքային բոլոր խնդիրները, որոնք որ ձեզ անհանգստացնում էին։ Եթե վաղուց ուզում էիք ինչ-որ կարևոր հարց լուծել, ապա ճիշտ ժամանակն է։ Եթե գրասենյակում եք աշխատում, ուրեմն պետք է կենտրոնանաք ձեր աշխատանքի վրա, հակառակ դեպքում կարող եք շեղվել։
Եթե ցանկանում եք հողի հետ կապված, անշարժ գույքի հետ կապված գործարքներ անել, կարող են խոչընդոտներ առաջանալ։ Եթե ինչ-որ իրավական դատեր կան, ապա հնարավոր է, որ հաղթանաք։ Բայց այդ անշարժ գույքի հետ կապված հարցերում առողջության հետ կապված լավ կլինի, որ ինչ-որ մեդիտացիաներ անեք, վերջերս շատ եք հետաքրքրվում դրանով, ներ ուղեղը եւ մարմինը հանգստացնելու հետ կապված։ Հիանալի օր է այսօր դա սկսելու համար։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։